Սա նոր ծրագիր է, որը նախաձեռնվել է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ծրագրերի միության կողմից։ Նմանատիպ մեթոդներով մենք ցանկանում ենք հետաքրություն առաջացնել մեր դպրոցականների մոտ, որպեսզի իրենք ուրեմն գրավեն այն թափուր աշխատատեղերը, որոնք պետք է մեր երկրի համար տնտեսական արժեք ստեղծեն եւ հիմքեր ստեղծեն մեր երկրի զարգացման համար։ Մրցույթը կոչվում է DigiCode, ինչպես նշեցի, այն իրականացվում է առաջին անգամ այս տարի եւ արդեն կլինի տարեկան միջոցառում։ Մրցույթի շրջանակում նախատեսվում է երկու փուլ իրականացնել 2015 թվականի ընթացքում։ Առաջին փուլը մեկնարկում է այսօր եւ կավարտվի հունիսի 16-ին, որից հետո հունիսի 27-ին տեղի կունենա եզրափակիչ փուլը, որտեղ հաղթած երեխաները ինչպես կստանան պարգևներ, մրցանակներ, այնպես էլ հնարավորություն կունենան իրենց ամառային արձակուրդներին պրակտիկա անցկացնելու ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի ընկերություններում, մասնակցելու ամառային տեխնոլոգիական ճամբարին, որը կրկին կազմակերպվում է մեր կողմից, ինչպես նաև հնարավորություն կունենան մասնակցելու մեր այլ միջոցառումներին, մրցույթներին։ Միջոցառման հիմնական նպատակը երեխաների մոտ հետաքրքրություն առաջացնելն է դեպի տեխնոլոգիական ոլորտը։ Համարում ենք, որ շատ ուղղորդիչ նշանակություն ունի սա երեխաների համար, այսօր շատ արագ զարգացող ոլորտ է ամբողջ աշխարհում եւ Հայաստանում համասնավորապես, եւ իհարկե հետամուտ ենք լինելու այս աջակցությանը, եւ հուսով եմ շարունակական համագործակցություն կլինի, եւ հետո մի տարի հետո կհավաքվենք եւ շատ մեծ արդյունքներ արդեն կկիսենք իրար հետ։ Բաժանվեցին մրցույթի անվանակարգերը ըստ բովանդակության, քանի որ երեխաները կան, ովքեր սիրում են դպրոցական առարկաները եւ նրանք նախընտրում են կատարել լաբորատոր աշխատանքների սիմուլացիաներ, կան երեխաներ, ովքեր համակարգչային խաղերի մեջ սիրահար են եւ մեծ խանդավառությամբ ստեղծում են համակարգչային խաղեր, եթե նրանք տարիներ առաջ միայն խաղում էին այդ խաղերը, այսօր արդեն ինքնուրույն կարող են ստեղծել այն խաղերը, որոնք միայն խաղում էին առաջ։